Cano Tatsek. Հանդրել. Հայրը. Աներևակայելի ուժեղ. Մամ, ես գնացի։ Մայրը. Կարող է հասնել ամենուր. Դրանց դուստրը շարժվում է մտքից էլ արագ և հասնում է ցանկացած վայր։ Եվ որդին, որ հմտորեն կառավարում է ժամանակը։ Մաքսիմալ արագությամբ ֆիքսված ինտերնետ, ամենուրեք հասանելի բջջային հեռախոսակապ, գերարակ բջջային ինտերնետ և իհարկե ժամանակակից հեռուստատեսություն տանը մեկ փաթեթում։ Quattro. Սուպեր հնարավորություններ փաթեթում յուրաքանչյուր ընտանիքի համար սկսած 8,990 դրամից։ Beeline. Պարզ, հարմար ընտանիքի համար։